որ ասում են բերել են, կառուցել ենք, մարդիկ երջանիկ են։ Գյուղատնտեսությունը անկում է ապրում։ Անաստա գլխաքանակը ընկնում է։ Դրա համար մսի ու կաթի համար աչքներս դուրս է։ Դե հեսա, երբ է դրսից գալու է, որ ուտենք։ Ավելի վատ, վարելահողերի կեսից ավելը չի մշակվում, դրա համար սենց հորթի հպարտությամբ երջանկանում են, որ Ադրբեջանով Ղազախստանից չորրորդ սորտի մի բուռ ալյուր ա եղել։ Գյուղատնտեսության վերականգնման լայնածավալ քաղաքականություն ենք իրականացնելու։ Օգնելու ենք գյուղատնտեսական տնտեսություններին, փոքր տնտեսություններին, որտեղ են միլիոնատերները իրանք ինձ գլխի ճարը տեսնում են։ Փոքր հողակտորների տերերը, գյուղացիներն են մնացել մենակ իրանց պրոբլեմների հետ միասին։ Եվ նաև գյուղական համայնքներում ոչ գյուղատնտեսական աշխատատեղերի ստեղծումը։ Նույն Աշոցքում 3 հատ գործարան կար։ Հիմա քանիսն ա մնացել։ Դո Գյումրիում քանիսն ա մնացել։ Դո գյուղնախարար չունենք, է դեռ հեչ, է էկոնոմիկայի նախարարը չունենք, արդյունաբերության նախարարը չունենք, վարչապետ էլ չունենք Երնանից է։ Եվ դրա համար ամսի 7-ի գիշերը արձանագրած հաջողությունից հետո, ամսի 8-ին նշելուց հետո, ձեռներս քշտելու ենք, շորերը հանելու ենք, ինչքան է ցուրտ լինի, քշտելու ենք ու անցնելու ենք մեր երկիրը վերականգնելուն։ Հետևաբար, ամսի 7-ին, ամսի 7-ին միասին մենք ընտրում ենք։